հանգացումներն նկատել եք։ Խանութ չեն գնում։ Ես Սպիրկահայ եմ, Լիբանանին եկած եմ։ 4-5 տարի առաջ ուրիշ էր անշուշտ քիները, բայց հավանաբար բոլոր աշխարի վրա գլոբալ վիճակի մեջ սղություն կա, թանկացում կա։ Ես հատկապես ինչեն ինչն է թանկացել, ինչ որ ամեն օր է օգտագործում, նրանք են թանկացել։ Սիրելիս, մանրամասն չեմ գիտեր, քաղաքար չունիմ։ Թանկացումներ նկատել եք խանութներում։ Նկատել եմ։ Իսկ հատկապես ինչն է թանկացել։ Դե ձեթը սնունդ է, էլի մասնապես։ Իսկ որքան է թանկացել, օրինակ առաջ ինչքանով էինք գնում, հիմա ինչքանով։ Առաջ այդ ձեթը գնում էինք 600-700 ամենաշատը, հիմա 1000-1000 քանիս թանկացումները կան։ Ակնկալիքներն էլ չգիտեմ ոնց է, իջեցում պետք է լինի, թե չլինի։ Ասում են, որ նույն տեմպերով շարունակվելու է։ Թանկանան, թե օի, դի լավ չի լինի։ Այո։ Իսկ հատկապես ինչն է թանկացել։ Սնունդ է հիմնական։ Իսկ շատ է թանկացումը։ Դե ոչինչ, էլի աշխատավարձին համեմատ, այո։ Չեմ անում, ես չեմ նայել։ Թանկացումներ նկատել եք։ Ինչն է թանկացել հատկապես։ Աս ջան, ուշադիր չեմ եղել։ Մեզ թանկացումներ նկատել եք։ Իհարկե նկատել եմ։ Ես նոր եմ եկել, չգիտեմ, հիմա նոր պետք է մտնեմ խանութներ, տեսնեմ որտեղ ինչ կա։ Չէ, չեմ ասել։ Խանութներում թանկացումներ նկատել եք։ Ինչ խանութներ նկատել եք։ Մսամթերքի, օրինակ, մսամթերքը, կատնամթերքը, ձեթը, ձուն, կարակը։ Դե պատերազմից հետո, որ սկսվեց, դրանից հետո թանկացումները կան մինչև հիմա։ Դա չի իջնում, էլի անդ հետ բարձանում է։ Իսկ հատկապես ինչն է թանկացել։ Դա ձեր թվարկացները, բոլորը թանկացել են։ Իսկ աշխատավարձի մասով բարձրացում ունեք այս ընթացքում, որ գոնե կոմպենսացիա ինչ-որ կեն։ Մենավոր բավականացնում է։ Խանութներ քիչ եմ գնում, ընտանիքիս անդամներն են, բայց նկատել եմ։ Բայց ասեմ, էժանացում եմ նկատել։ Իսկ ինչն է թանկացել, ինչն է էժանացել։ Ինչն է թանկացել, կատնամթերքը, ձեթը, կրուպեղենը։ Իսկ էժանացել է։ Ճիշտ ասած, 3 էժան ձեթ էին կարել, մի 200 դրամ էժանացել էր։ Ինչի համեմատ էժան, նախորդ ամիսների թե։ Այո, նախորդ ամիսների։ Ոնց որ սենց մի ամիս ու կեսվա ընթացքում, ոնց որ ձեթի գինը իջել է նույն խանութում, էլի տենց։ Իսկ եկամտի ավելացում ես ընթացքում ունեցել եք թանկացումների զուգընթաց։ Ոչ, միանշանակ։ Թանկացումներ նկատել եք խանութներում։ Չէ, խանութ չեմ գնացել։ Մեկա։ Ասենք չասենք, նույնն է։ Իսկ հատկապես ի՞նչն է թանկացել։ Դե ամեն ինչն է թանկացել։ Միշտ ռոպե առ ռոպե, ամեն օր, ամեն վայրկյան։ Իսկ հատկապես ի՞նչն է թանկանում։ Հիմնականում մթերքը։ Սննդամթերքը, սննդամթերքից ի՞նչ է, կատնամթերք, մսամթերք։ Բոլորը, բոլորը անխտիր, բոլորը թանկանում են։ Եթե մեկը չթանկանա, գոնե 2 դրամով թանկանում են։ Իսկ օրինակ ձեթը, կատնամթերքը ինչքանով են թանկացել, քանի տոկոսով են թանկացել։ Օրինակ ձեթը համարյա կրկնակի թանկանում է, նայած որ որակի, որ ֆիլմը։ Իսկ կատնամթերքը որոշ մասը, չգիտեմ, նայած որ Մարիանան մի քիչ ավելի թանկ է համեմատաբար, աշտարակը նրանից մի քիչ քիչ, այսպես ասած, միայն կյանքն է ժան մեզ մոտ, թե չէ ամեն ինչը թանկանում է։ Իսկ ձեր կարծիքով մարդկանց եկամուտները այս թանկացումներին զուգընթաց աճում են։ Ինչի մասին է խոսքը, սիրելիս, ոչ մի բան իր տեղում չի, ոչ մի բան, աշխատանք չկա, բայց գնալով ամեն ինչ, սկսած գյուղատնտեսական մթերքից, ամեն ինչ բանջարեղենից, ամեն ինչից ավարտած, մեզ մոտ ոչ մի բան, ոչինչ իր տեղում չի, գեղեցկուհի։ Որ ասեմ, հլը խանութներից չեմ օգտվել նոր եմ եկել։ Իսկ հիմա դա ամբողջ աշխարհում այդ թանկացումները։ Իսկ հանկապես ինչ տա թանկանում, ներկրվող ապրանքներն են, թե։ Ներկրվող, կոնկրետ շինանյութը շատ ներկրվողներից, բայց ես ասենք դրսի հետը կապերը կա, ու այնպես է, որ այնտեղ էլ է թանկանում։ Իսկ միրգ բանջարեղեն, սննդամթերքից կատնամթերք, մսամթերք, ձեր։ Հետևակի լինում, հա, թանկացումներ եղել են։ Եղել են դրանք, բայց դա նույն ձեթն էլ էլի, ասենք, գիտեմ, որ դրսից էլ հենց դրսում թանկացել է, ներկրել դեպքում արդեն։ Իսկ թանկացումներին զուգընթացը աշխատավարձ են եկամուտներ աճում են, թե չէ։ Չէ, չի ասի։
մտնացել է նույնը։ Ես անգամ քիչ եմ խանութ մտնում ասես։ Իսկ սովորաբար որ ասենք տանը գումար եք թողնում, հիմա ավելի շատ եք թողնում արևտնի համար։ Բայց շատ ալնի որ թողնում, լավ էլի, նա ջահել թե թե մեծ մարդ կամ բանս հարցը։ Ինչ նորմալ բան կա որ ես էլ ասեմ։ Ամեն ինչն է աննորմալ է շատ։